Անկանոն պտույտը երկնի լազուրին մեջ անհանգստանալ պետք չէ, ավիացիան հսկում է, սա բանակյորն է, ուստի թեթևակն արկու մի հատ ելապտակ հակառակորդին, որ հասուն երիտասարդի տարիքին հասած բանակի պաշտպանությունը ճեղքել հնարավոր չէ, սահմաննամուրը երբ դիրքում զգոն են, ներքևում էլ վստահ հայկական բանակը հզոր է, հատկապես երբ ներքևում հսկում են նախկին դիրքապահները։ Ցանկալի է պատերազմ չլինի, բայց ես վստահ եմ, որ լինի, երրորդը կլինի, դե չորրորդը Հայաստանը։ Իր ուժը, հայը իր ուժը ցույց է տալու եւ նորից ջախջախելու է ճշնամուն։ Հայրենիքին ամենաթանկը առողջությունը նվիրած Սարգիսը քաղաքացիական համազգեստով էլ քաղաքացիական ավիացիան է գործիդնում, օդում թե ցամաքում հայրենիքը պաշտպանելը պատիվ է։ Սահմանին կանգնած զինվորներին մաղթում եմ առաջնահերթ խաղաղություն եւ ամենակարևորը թող զգոն լինեն և գիտակցեն իրենց ուսերի վրա ինչ պատասխանատու ծառայություն է դրված։ Հնգամի Արեգը հայրիկից հաճախ է լսել հայրենիքը պետք է սիրել ու պաշտպանել։ Պատմություն կերտած հերոսների մասին էլ գիտի, բայց երբ հանդիպում է մերօրյա հերոսին, որոնք 80-ականների զենքով ու առանց դրա էլ անառիկ պահեցին սահմանները, լարվում է, հուզվում։ Նրանց օրինակով հայրենիք պաշտպանող մի զինվոր էլ ինքը պիտի դառնա։ Ովքեր են զինվորները, ինչ են անում, կասես։ Կարապնում ողջունամին չկա։ Արցախյան հակամարտության հերոսների օրինակը Ժառանգած Ջորան հենց իր օրինակով ցույց տվեց, թե ինչը նշանակում կանգնել դեմքով հակառակորդին ու շրջվել, երբ թիկունքդ արդեն մաքուր է։ Հարորյա պատերազմի հրետանավորն ասում է, չէր էլ մտածի, որ նորօրյա մի հերոս էլ ինքը կդառնա։ Այն հայտնի երգի մեջ, որ ասում է Թելերյանի բախտը բացվեց, կարծում եմ այդ նույն տրամաբանությամբ մեր բախտն է բացվեց եւ վիճարկվեց հայրենիքի համար լավ ծառայություն տանել եւ պաշտպանել հայրենիքի սահմանները։ Իդեպ, բանակի կազմավորման 28-ամյակը նշող հերոսը նշում է նաև իր ծննդյան օրը։ Մատաղ սերնդին տալու շատ բան կա, իսկ գլխավոր դասը, որ թոթովախոս երեխաները ստանում են հայրենիքը անմնացորդ սիրելն է։ Ես կարամ իրանց մոտ ուշտամ ու հայրենիքը կանգուն ցարքեմ։ Ուղաթիրները զինվորական չեն, բայց պոչի վրա փոքրանկյունում մի մեծ խորհուրդ ունեն, կրում են եռագույնը, այնպես որ խաքի կանաչին մի խաբ նվեք հայկական հանրապետությունները պաշտպանելը օրինաչափություն է, իսկ դրա առաջ պատիվ են առնում նաև մյուս համազգեստավորները։ Օթում երագույնի հետ չի նշмарվում, հրթիռներ ու կործանիչներ չկան, իսկ զինտեխնիկան հրաπαրակ չի մտնում, սակայն հանրապետության բոլոր կողմերում են բանակի տարեդարձը նշում։ Տոնը նշանավոր է, հյուրերը շատ, կենացները մեկը։ Ծնունդը չնորհավոր հայոց բանակ, անպարտելի զինվոր ու անառիկ սահմաններով ժողովուրդ։ Աիդա Կարապետյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։